Եկեք այսօրի հարցազրույցների ժամին դարձյալ անդրադառնում ենք մեր երկրին պատահած աղետներին, նաև տնտեսական, սոցիալական հետևանքներին, առկա իրավիճակում տնտեսական գործնեայության հնարավորություններին եւ կառավարության աշխատանքին կրկին կարծես փաստում ենք, որ տնտեսության ճյուղերի գերակշիռ մեծամասնությունը ճգնաժամի մեջ է, մինչդեռ կառավարությունից, իսկ ավելի ճշգրիտ ներկայում ժամանակավորապես պաշտոնավարող այս կառավարությունից այլ պատկեր են ներկայացնում։ Ահա Նիկոլ Փաշինյանն էլ ազգային ժողովում որոշել էր եւ խոսում էր 2018-ից սկսած իր ղեկավարած կառավարության արածների մասին։ Տնտեսությունը մարկա ամիտումների մասին կզրուցեմ Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու Սուրեն Պարսյանի հետ։ Բարի ռեկո, Սուրեն։ Վարչապետի պաշտոնակատար, ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի խոսքից այնպիսի տպավորություն է, որ մենք այժմ ապրում ենք տնտեսական հրաշքի պայմաններում։ Արդյոք մենք մեր մաշկի վրա դա զգում ենք, գուցե տնտեսվարողը, բիզնեսմենն է զգում, ով է զգում դա։ Կարծում եմ այդ կյանքի որակի փոփոխությունը հիմնականում տեղի ունեցել վարչապետի եւ նրա թիմակիցների մոտ, եւ նրանք կարծում են, որ այդ փոփոխությունը բոլորին է վերաբերում, բայց իրականության մեջ այդպես չէ։ Մարդկանց մեծ մասը վերջին տարվա ընթացքում հատկապես բավականին լուրջ սոցիալ-տնտեսական խնդիրներ ունեն, եւ դա նաեւ պաշտոնական վիճակագրությամբ է հաստատված։ Եվ եթե խոսում ենք համատության մեջ, քանի որ նույնիսկ ազգային վիճակագրական ծառայության ներկայացրած տվյալները, այո, նույնիսկ այդ թվերով, եւ երբ որ այսօր վարչապետը մի քանի անգամ կրկնեց, որ մատնանշեք երկրները, որոնք ավելի լավ են աշխատել, քան մենք եւ այլն, ես այդպիսի երկրներ կմատնանշեմ։ Ամբողջ միջազգային տնտեսությունը կամ համաշխարհային տնտեսությունը 2020 թվականի ընթացքում անկում է գրանցը 3.4% չափով։ Հայաստանը միջինացված ընդհանուր թիվն է։ Հայաստանի տնտեսական անկումը պաշտոնական վիճակագրությամբ կազմում է 7.6%, այսինքն երկու անգամից ավել անկման տեմպը Հայաստանի դեպքում ավելի բարձր է։ Բայց դա գուցե եւ բնական է, որտեւ ի վերջո Հայաստանի տնտեսության ռեսուրս այնպեսին մեջ չէ, ինչպես ինչպեսին շատ զարգացած երկրներ։ Ես դա համար առաջարկում եմ համեմատել նաեւ տարածաշրջանի երկրների հետ։ Վրաստանում անկումը կազմել է 4%, Իրանում, որտեղ բավականին խորը սոցիալ-տնտեսական խնդիրներ առաջացած կորոնավիրուսը մեծ կորուստներ ունեցան, գտնվում է լուրջ տնտեսական սանկցիաների տակ, անկումը 3.7% է, Ռուսաստանին է 3.1%, Բելարուսիային է մոտ 1% եւ այլն, Ադրբեջանին է դարձա 4-5% սահմաններում։ Ամբողջ տարածաշրջանում եւ ԱՊՀ երկրների մակարդակով մեզանից բարձր տնտեսական անկում գրանցել է Ղրղստանը 9% չափով։ Մնացած բոլոր երկրները մեզանից ավելի լավ ցուցանիշներ ունեն։ Բնականաբար հարց է ծագում. ինչպես ստացվեց, որ տարածաշրջանի համաշխարհային տնտեսության անկումը 3-4% շրջանակներում է, իսկ Հայաստանի տնտեսության անկումը 7.6%։ Լավ, դուք չեք գտնում ձեր պատասխանատվության չափը, որ դուք 2020 թվականի սոցիալ-տնտեսական քաղաքականությունը ամբողջությամբ ձախողել եք, եւ միայն կորոնավիրուսը չեք կարող մատնանշել, դա բավարար չէ, ակնհայտ է, որ դուք լուրջ թերացումներ ունեք, նաեւ դրա մասին է վկայում 2020 թվականի պետական բյուջեի կատարողականը, ըստ որի իրենք ձախողել են կապիտալ ծրագրերը 52%-ով, այսինքն սրանք այն ծրագրերն են, որոնք տնտեսական աճ պիտի ապահովեն, զարգացում ապահովեն։ Մի հատկանշական փաստ եւս, 2020 թվականի ընթացքում կորոնավիրուսով պայմանավորված ճգնաժամ, սոցիալական խնդիրներ, էկոնոմիկայի նախարարությունը ավելի շատ զբաղված է եղել վարակակիրների մեկուսացման հարցերով, այսինքն հյուրանոցի հարցերով է զբաղված եղել, քան բուն տնտեսությունը խթանելու, զարգացնելու։ Նրան հատկացած գումարների մոտ 8 միլիարդից 5 միլիարդը ուղված է եղել այս կորոնա ճգնաժամային փաթեթի շրջանակներում մեկուսացման համար։ Ի վերջո մենք հիշենք, որ նախորդ տարվա ապրիլ-մայիսին մեկնարկեցին կառավարության այդ հատուկ միջոցառումները, երկու տասնյակ, եթե չեմ սխալվում, դրանից ավելի միջոցառումներ կային, դա հենց վերաբերում էր էկոնոմիկայի նախարարության, մեծ մասը նաև հենց իրենց ներկայացրած ծրագրերով էին։ Այդ փաթեթները ունեն ցածր հասարակականություն եւ անարդյունավետ էին։ Այդ փաթեթների շրջանակներում մսխվեց, փոշիացվեց մոտ 300 միլիարդ դրամ գումար, 300 միլիոն դոլար գումար։
այդ 300 միլիոն դոլարի կարիքը մենք ունենք հենց հիմա։ Եվ մենք պետք է հասկանանք, որ այդ գումարների միջոցով մենք չենք կարողացել տնտեսական անկումը կասեցնենք։ Չենք կարողացել խնդիրները լուծենք սոցիալ-տնտեսական։ Եվ ավելի շատ այդ ծրագրերից բխում են պոպուլիստական մոտեցումներ, գաղափարներ, քան իրական տնտեսական խնդիրներն էին նրանք լուծում։ Այսինքն կառավարությունը այդ ժամանակ չէր գնում ավելի կոշտ միջոցների, բայց գուցե երկարաժամկետ արդյունքով կամ միջնաժամկետ։ Կառավարությունը այդ ժամանակ գնում էր զուտ պոպուլիստական մոտեցումներով ու պատասխանատվությունից խուսափելու մոդելով, այսինքն նա իր օժանդակության փաթեթների 99% նախատեսել էր բանկերի միջոցով։ Բանկերին փողը տալիս էր, որ բանկերը գտնեին տնտես վարող, այդ տնտես վարողին գնահատեին վարկունակ եւ վարկտան իրենք ընդհանրապես կսուբսիդավորեին այդ գործընթացը։ Կարծում եմ այս մոդելը ձախողվեց ամբողջությամբ, այսինքն պետությունը պետք է ստանձնի պատասխանատվություն։ Պետք է առանձին ոլորտներում ինքը նախաձեռնի ներդրումային գործընթացներ, պետական ծրագրը եւ իրավիճակը փրկի։ Եվ պատական չէ, որ գյուղ ոլորտում մենք ունենք բավականին վատ վիճակ։ Չնայած որ 306 միլիարդ դրամի պետությունը սուբսիդավորել է վարկեր, բայց գյուղ ոլորտում մենք ունենք անկում հենց առաջի երամսյակի հաշվարկով։ Սա խոսում է այն բանի մասին, որ մեր ոլորտային խնդիրները, տնտեսության խնդիրները չեն լուծվել, այլ ավելի են խորացել։ Մի փաստ եւս նշեմ, երբ որ վարչապետը հայտարարում է, գիտեք, ածուխի ներկրումը 5 անգամ ավելացել է, դա խոսում է, որ ծառերը ավելի քիչ են կտրում։ Միգուցե ավելացել այն պատճառով, որ գործող կառավարությունը իդեմս վարչապետի եւ Մհեր Գրիգորյանի ձախողել էին գազային բանակցությունները եւ դրա արդյունքում մենք հուլիսի 19-ին ունեցանք գազի գնի բարձրացում 6% չափով։ Եվ այդ գազի բարձր գինը մարդկան շատերը չեն կարողանում վճարել եւ մի մասը ածուխ է օգտագործում։ Այսինքն չի կարելի տնտեսությունը հատվածական նայել եւ նրանք անտեսում են այս ամբողջ տնտեսական տրամաբանությունը շղթան։ Հիշեցնեմ, որ 2021 թվականի փետրվարի 1-ից թանկացավ նաև էլեկտրաէներգիան տնտեսվարողների համար եւ խոշոր էլեկտրաէներգիա սպառողների համար։ Եվ դրա արդյունքում է, որ օրինակ Վիոլա Ջուրը որոշել է գիշերվա ժամերին երրորդ եւ բարձր հարկերի ջրամատակարարումը կասեցնել, քանի որ Վիոլա Ջրի դեպքում մեծ քանակությամբ էլեկտրաէներգիա է սպառվում, իսկ 8%-ով թանկացող էլեկտրաէներգիայի դեպքում բնականաբար ինչ որ մի բանի հաշվին է լինում եւ նրանք որոշել են մատակարարման ժամանակացույցը ուղղակի փոխեն։ Ձուրեն, տեսեք, Փաշինյանը խոսում է այդ տնտեսական հրաշքի իր ղեկավարած կառավարության արածների մասին 2018-ի ամառվանից սկսած։ Դե մայիսին ինքը ընտրվել էր վարչապետ, այդ ժամանակատվածին իհարկե նաև 18-ի դեկտեմբերին կայացած արտահերտ ընտրությունների արդյունքով կազմավորել էր արդեն իշ կառավարությունը ամբողջապես եւ այդ 2018-19-20 թվականների մասին։ Ինչ վերաբերում է բիզնեսին, ի դեպ գյուղ ոլորտի մասին էլ կարող ենք խոսել, ի վերջո ամենախոցելի ոլորտներից մեկն է, որտեւ ի վերջո առանձին գերատեսչություն չկա, օպտիմալացվեց այդ գերատեսչությունը, չոր գործառույթներ կցվել են էկոնոմիկայի նախարարությունը, թե ինչպես է դա իրականացնում էկոնոմիկայի նախարարությունը, դուք դրա մասին խոսեք։ Ինչ վերաբերում է բիզնեսին, նա այսօր ներկայացրեց թվեր, որ տեսեք, այսքան գումար վերադարձվել է տնտեսվարողին, բիզնեսմենին, բավական մեծ գումարների մասին է խոսքը, եւ սրա մասին ինչ կասեք։ Ես նշեմ մի կարևոր։ Իվերչո դա բիզնեսին օգտակար գործողություն է, թե չէ։ Հասկանալի է, որ պետք է որ օգտակար։ Կառավարության գործունեության բնութագրիչներից մեկը կարող եմ համարել նաեւ նրանց արձանագրած մակրոցուցանիշները, ինչպես վարչապետն էր նշում։ 2018-ի համեմատ Հայաստանի տնտեսությունը աճել է մոտ 2-3% չափով։ Այն դեպքում, երբ որ պետական պարտքը աճել է մոտ 10% չափով։ Այսինքն մոտ 4-ից 5 անգամ ավելի արագ է աճել պետական պարտքի տեմպը, քան տնտեսական աճը։ Նշեմ, որ բացարձակ թվերով եւս պետական պարտքը աճել է եւ արդեն 3 տարիների ընթացքում մենք կարող ենք խոսել, որ այս կառավարությունը պետական պարտք ավելացրել է ավելի քան 1.5 միլիարդ դրամ դոլարը ներողություն 1.5 միլիարդ դոլարի չափով։ Այդ 1.5 միլիարդ դոլարը նրանք ծախսել են, բայց տնտեսությունը, բնակչությունը այդ գումարներից չի օգտվել։ Երբ որ խոսում ենք, որ 500 միլիոն դոլար վերադարձրել ենք բիզնեսին, ստացվում է, որ վերադարձրել է բիզնեսը։ Հիմա նայեք իրավիճակը ինչպեսին է։
մենք 1.5 միլիարդ դոլար պարտք ենք վերցրել, որից 1/3-ը կամ 500 միլիոնը տվել ենք բիզնեսին։ Դուք ենթադրում եք, որ այդ գումարից է գնաց, է թե Սա ընդհանուր բյուջեն ընդհանուր կացա ենք դիտում, հա։ Երբ որ այդ գումարը մենք ունենք, ինչ ենք վերադարձնում բիզնեսին այդ գումարը եւ պարտք վերցնում, հա։ Իսկ բիզնեսի վերադարձման ավելացված արժեքի հարկի տեսքով շաուտը հարկը նվազեցեցին նրանք, օրինակ 20%-ը խոշոր բիզնեսի համար, օլիգարխների համար շաուտ արկը 20%-ից նվազեցվեց 18%-ի։ Եվ դրա հաշվին բնականաբար այդ խոշոր բիզնեսը շահեց։ Այս իրավ դրան խոսում են նաև սոցիալական արդարության մասին, նշելով, որ այդ անդրադառնալական է միջինացումը, այդպես մեծ ազդեցություն։ Բիզնեսը կարիք ուներ 500 միլիոնի, թե բնակցությունը։ Ակնհայտ է, չէ՞, որ բնակցությունը ավելի կարիք ուներ։ Իսկ բիզնեսը ինչ արեց այդ գումարները։ Վերջին 3 տարիների ընթացքում տարբեր պետական ծրագրերով կամ հարկի զիջման միջոցով, հարկի վերադարձման միջոցով բիզնեսին վերադարձել են տարբեր տարիներին մոտ 500 միլիոն։ Բիզնեսի վերադարձված գումարը կամ բիզնեսի այդպիսի հնարավորությունները նաև հենց բնակցության վրա են ազդում, այդպես չէ՞։ Նրանց տրամաբանությունը, ծայրահեղ լիբերալ տրամաբանությունը այն էր, որ տալով բիզնեսին գումարը կամ վերադարձնելով բիզնեսին գումարը, բիզնեսը այդ գումարը կդնի ներդնի Հայաստանում, նոր աշխատատեղեր կստեղծի, նոր գործարաններ կբացեն եւ այլն, բայց այդպիսի բան տեղի չունեցավ։ Ակնհայտ է, որ մեր տնտեսական աճը, տնտեսական ակտիվությունը նույնիսկ 500 միլիոն դոլար բիզնեսին վերադարձնելու չափով այդքան չի աճել նույնիսկ։ Այսինքն մենք ձախողել ենք նույնիսկ այդ ծրագրերը, բայց դրա մասին չեն խոսում։ Իրանք տվել են 500 միլիոն բիզնեսին, որ 500 միլիոնը տնտեսական աճ ապահովի, զարգացումա չկա այդ աճը, ոչ էլ զարգացումը չկա, բայց նրանք դա չեն գնահատում, ոչ էլ կարևորում։ Եթե իրենք անդրադառնալիս լինեն, պետք է ասեն, լավ, 500 միլիոն տվել եմ այս բիզնեսին, այս բիզնեսը ինչ արա այս գումարը։ Իսկ այդ գումարը բիզնեսը հանել է Հայաստան, մի մասը բիզնեսը հանել է Հայաստանից, եւ դրա վառ ապացույցը երկու դարձյալ պաշտոնական վիճակագրությունն է, օտարերկրյա ուղակի ներդրումների զուտ հոսքը մինուսով է, այսինքն փոխանակ ներդրումներ ունենանք, մի բան արտահոսք ունենք գումար։ Հայաստանում ներդրում կատարած գումարները մարդիկ ոչ թե Հայաստանում վերաներդրում են անում, այլ տանում են Հայաստանից։ Ասեմ, նաև սա տրամաբանական երևույթ է, հատկապես ճգնաժամի ժամանակ եւ Հայաստանի նման քաղաքական տնտեսական անորոշություն ունեցող երկրների համար ներդրողները իրենց գումարները ճգնաժամի ժամանակ տանում են ավելի խաղաղ նավահանգիստներ։ Սա ընդհանուր տրամաբանությունը համաշխարհային տնտեսության բնորոշ երևույթ է։ Բայց մեր դեպքում ստացվում է, որ պետությունը այդ գումարը տալիս է բիզնեսին, որ այդ բիզնեսը գումարը տանի Հայաստանից։ Լավ, այդ գումարի կարիքը մենք ունենք։ Մեր ժողովուրդը բազմաթիվ սոցիալ-տնտեսական խնդիրներ ունի։ Փոքր միջին բիզնեսը շրջանառու միջոցների պակաս ունի, բոլորը վարկի տակ են, լուրջ խնդիրներ ունեն։ Այսինքն այս խնդիրները թողած մի կողմ, մենք խոսում ենք 500 միլիոն դոլարի վերադարձի մասին, որը որևէ արդյունք չի տվել տնտեսության համար, նոր աշխատատեղեր չի ստեղծել։ Լավ, որքան կարելի է նույն սխալը անել, ասեմ, սա այս կառավարության բնորոշ երևույթ չէ միայն։ Տարիներ շարունակ այն մոտեցումն է, եկեք բիզնեսի հարկերը կրճատենք, բիզնեսը կզարգանա, բիզնեսի հարկերը կրճատենք, նոր աշխատատեղեր կստեղծվի։ Նման մոդելով, մոտեցումով որևիցե երկիր չի զարգացել։ Պետությունը հենց համար մեկ ներդրողը պետք է դառնա մեր տնտեսության մեջ։ Տարբեր պետական ծրագրեր իրականացնելով ինքը հենց բիզնեսի համար պահանջարկ է ստեղծում։ Չմոռանանք, որ եվրոպական շատ զարգացած երկրներ այնպիսի բարձր հարկեր ունեն, կարծես թե բիզնեսին խոչընդոտում են, բայց այդպես չի իրենք սոցիալական հարցերն են լուծում։ Բիզնեսը գործարան ստեղծեց, իր ապրանքը ով է առնելու։ Հայաստանում վճարունակ պահանջակ չկա, աշխատավարձերը ցածր են, թոշակները ցածր են։ Պետք է հասկանանք, որ մեր երկրում պետք է վճարունակ պահանջարկ ստեղծեն, ոչ թե անընդհատ բիզնես խրախուսեն, կա փոխտանք, ասեն գործարան ստեղծ, լավ ստեղծեց, ով առնելու իր ապրանքը, չկա այդ պահանջարկ Հայաստանում։ Սուրեն, տեսեք, լավ գիտենք, որ տնտեսության զարգացման հիմքերից մեկը ենթակառուցվածքների վերջո զարգացումն է։ Նիկոլ Փաշինյանը ցուցադրում է, որ տեսնում եք ինչքան ճանապարհ են կառուցել իր վարչապետության օրոք, իր կառավարությունը տարածքային զարգացման եւ ենթակառուցվածքների նախարարության ղեկավարման ներքո ասֆալտապատվել է, նույնիսկ օրինակ բերեց, որ Վայոցձորի Խնձորոտ գյուղ տանող ճանապարհը, որը 80-ական թվականներից դեռևս չէր ասֆալտապատվել, ժամանակակից, գերժամանակակից լավագույն ասֆալտով ճանապարհը կառուցվեց միջև այդ գյուղ եւ այդ գյուղի միջով։ Իվերչո այս առումով աշխատանքը կարող ենք ասել տարվել է այնքանով, որքանով որ կարային հենց մի բան լավ է։
ես ուզում եմ նշեմ, որ վարչապետի աշխատանքը ժողովրդի հետ կարծում եմ կարելի է որոշակի մակարդակում նաև օրինակելի հանդիսանալ մյուս քաղաքական գործիչների հետ, այսինքն նա իր ամբիոնից խոսեց մի գյուղի մասին, մի դեպքի մասին, ցույց տալով, որ որքան շատ է մտածում մարդկանց մասին, գյուղի մասին, օրինակ բերելով եւ այլը։ Սա կարևոր է բնականաբար հասարակության վրա ներազդելու, հա, մանիպուլյացնելու տեսանկյունից շատ կարևոր է։ Ճանապարհը երկարատև արդյունք է, մենք դա լավ գիտենք։ Այդպես վարվեց ներեցեք նաեւ Միխայել Սաակաշվիլին Վրաստանում, որ միջի հիմա շատ տարածաշրջաններում, շրջաններում Վրաստանը հիշում են, որ ինչ-ինչ Սաակաշվիլին ճանապարհ կառուցեց։ Նշեմ, որ Սաակաշի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, Սաակաշվիլին ճանապարհաշինությամբ է զբաղվում։ Ճանապարհաշինությունն ու ասֆալտապատումը դրանք տարբեր գործընթացներ են, հա։ Ճանապարհաշինությունը ենթադրում է զրոյից հա աշխատանք, քողային, հիմք եւ այլն, իսկ ասֆալտապատումը ավելի մակերեսային աշխատանքներ է իրենց ենթադրում։ Այնուամենայնիվ կարևորում եմ ասֆալտապատման աշխատանքը միանշանակ շատ կարևոր են գյուղերի շատերը օգտվել են այդ ծրագրից, խոսքը դրա մասին չէ։ Ասֆալտապատում անելու համար մեծ ջանք, հա, մեծ խելք պետք չի մեծ հաշվով, հա, կա կազմակերպություններ, կոնկրետ գումարը կա, ֆինանսավորումը կա, արվում է։ Խոսքը վերաբերում է կապիտալ ծրագրերին, որոնք պետք է տնտեսական աճ ապովեն միջնաժամկետ, երկարաժամկետ հատվածում։ Մեկը մյուսի հետ պետք է համատեղվի, դա նկատի ունի։ Նշանակ։ Օրինակ Վեդու ջրամբարի կառուցում, Ախուրյանի ջրամբարի նախագծումը եւ այլն, դպրոցների սեսմակայունության խնդրի լուծում։ Այս ծրագրերը 2020 թվականի պետական բյուջեով նախատեսված էին, գումարներն էլ կային, դրամաշնորներ էին, վարկեր էին եւ այլն, բայց այս ծրագրի ընդհանուր 31%-ն այս կառավարությունը իրականացրել։ Հյուսիս հարավը եւս այդ ծրագրերի մեջ կա, ճանապարհ, այս սա արդեն ճանապարհաշինություն է, զրոյից կառուցվող ճանա, ոչ թե ասֆալտապատում։ Թող նույն գլուխ գովալու ոճով խոսել հյուսիս հարավի մասին, ինչու կիսատ է ճանապարհը առ այսօր դատական քաշքշուկների, այո, դատական քաշքշուկների մեջ է, նույնիսկ այն հատվածը, որը դատական քաշքշուկների մեջ չէ, այդ հատվածում է եւս կան բազմաթիվ խնդիրներ, դրանք պետք է ավարտվեն շատ վաղուց այդ աշխատանքները, բայց բնականաբար դրա մասին չեն խոսում։ Երբ որ օրինակ նույն քաղաքական թիմը խոսում է ատոմակայանի կառուցման մասին, նրանք միշտ չկարողացան, նրանք չասեմ, հա, Հայաստանի պետական համակարգը վերջի 10 տարիների ընթացքում չկարողացավ միշտ հյուսիս հարավը խելքի բերել։ Խոսում են 7-ից 8 միլիարդ դոլարանոց ատոմակայանի կառուցման մասին։ Մենք ունենք պետական ինստիտուտների դեգրադացում, թուլացում։ Եվ այս թուլացած ինստիտուտների պայմաններում պետությունը չի կարող խոշոր ծրագրեր իրականացնել։ Նրա լավագույն տարբերակը ասֆալտի պատվեր իջեցնելն է ու վերջ։ Ու դեպ այդ ասֆալտապատման աշխատանքների մեծ մասը առանց բրցույթով է իրականացնում։ Այսինքն չնայած նա այսօր ազգային ժողովում խոսում էր, որ տեսեք կոռուպցիա չի եղել, կոռուպցիա ռիսկերով։ Ի դեպ սրան մասին նաև իրենք են ընդունում, որ մի աղբյուրից գնումները նրանց մոտ մի քանի անգամ ավելացել է։ Սրան մասին նաև վկայում է միջազգային տարբեր վարկանշավորման կազմակերպություն, Doing Business-ը եւ այլն, որ Հայաստանում վերջին տարիների ընթացքում մրցույթները փոխարինել են մի աղբյուրից գնումը։ Ի դեպ նշեմ, որ օրինակ ամբողջ փաթեթի մոտավորապես արդեն 60-ից 50%-ը հենց այդ եղանակով է իրականացվում։ Լավ, սա կոռուպցիոն ռիսկեր չէ։ Լավ, դուք ասում եք, ես գումար չեմ վերցնում, փող չեմ վերցնում, դա չի ենթադրում, որ ձեր ենթականները կամ ենթականները այս ամենի մեջ ներգրաված չեն։ Իսկ ինչու մրցույթ չի իրականացվում, հարց է առաջանում։ Եթե կա ժամանակացույց, եթե կա բոլոր հնարավորություն, ենթադրենք պետական բյուջեով նախատեսել են 500 կիլոմետր ճանապարհ կառուցեն։ Լավ, ինչի մրցույթ չի իրականացվում։ Ինչու են հապշտապ նման գործընթացները։ Այդ էլ այդքան մեծ երկարությամբ ճանապարհի մասին խոսքը։ Մեկ տարի է տված ժամանակահատվածը, թող նախապատրաստվեն։ Այդ դա խոսա նրանց արդյունավետ աշխատանքի մասին, արդյունավետ կառավարման մասին։ Ակնհայտ է, որ նրանք ամեն ինչ իրականացնում են այսպես հապշտապ ռեժիմով, ինչ ստացվի։ Խոսեցինք, վերադառնանք դարձյալ գյուղ ոլորտին։ Դարձյալ փաստում ենք, գերատեսչություն առանձին չկա, գյուղատնտեսության նախարարությունը արդեն 2 տարուց ավել է գոյություն չունի, որպես այդպիսին գործառույթները կցված են էկոնոմիկայի նախարարությանը, այդ գերատեսչությանը։ Պարզ է, որ գյուղ ոլորտը դրանից տուժում է, ինչ չափի։
Գյուղ ոլորտը տարիներ շարունակ կուտակել է խնդիրներ եւ վերջին տարի ընթացքում այդ խնդիրները էլ ավելի են։ Դա ներեցեք նա այն պայմաններում, որ ի վերջո մեր տնտեսության, եթե չեմ սխալվում, 20-ից 30% հնայի հենց գյուղ ոլորտում է։ 30% մեր բնակության աշխատում է այս ոլորտում, նշեմ, որ գյուղ ոլորտի մասնաճյուղն է մեր հնայում նվազը։ Դա հիմնականում պայմանավորված է մի շարք գործոններով, հատկապես գյուղ ոլորտի ծրագրերի անարդյունավետությամբ։ Վերջին տարիների ընթացքում կառավարությունը մշտապես ձախողել է գյուղ ոլորտի զարգացման բոլոր ծրագրեր անխտի։ Դա վերաբերել է սուբսիդավորման ծրագրերին, դա ենթակառուցվածքներին, ապահովագրության եւ այլ եւ այլ։ Գյուղ ոլորտը բարդ ոլորտ է, դրա համար պետք է իրոք երկարատև որոշակի աշխատանք իրականացնել, այսինքն 1-2 ամսվա ընթացքում չես կարող արդյունք ստանալ։ Եվ ամենակարևորը, պետությունը պետք է գյուղացուն տա երաշխիք, որ իր ապրանքը կիրացվի իր պլանավորած գնի շրջանակներում։ Հակառակ դեպքում գյուղացին ուղղակի չի մտնի այդ ռիսկի տակ։ Օրինակ, գարնանա ցորենը, ցորենի գինը բարձր է, նա ցորեն է ցանում, աշտանը օլիգարխներից մեկը մեծ քանակությամբ ցորեն է ներկնում եւ գինը գցում է շուկայում։ Լավ, գյուղացին բնականաբար այս իրավիճակը, բացի դրանից, գյուղ ապահովագրության մասին, այդպիսի ծրագրերի մշակման մասին տարիներ շարունակ խոսում էին, ի վերջո թերակատարվեց այդ ծրագիրը, եթե չասեմ, զախողվեց այս ծրագիրը ամբողջությամբ։ Եվ պատահական չէ նաեւ այս վերջին ամիսների գնաճը, ապրանքների գները աճել են ոչ միայն այն պատճառով, որ դրամն է արժե զրկվել, նաև այն պատճառով, որ մենք ունենք գյուղ ոլորտում անկում։ Օրինակ, այս երամշակի 1%-ով անկում ունեն գյուղ մթերքի։ Այս անկումը նաև պայմանավորված է Արցախյան վերջի պատերազմով, քանի որ մեծ քանակությամբ գյուղատնտեսական նշանակության հողեր կորցրեցինք, որտեղից ստանում ենք համապատասխան գյուղ մթերքներ, անաստապահություն են նաև տուժում։ Մենք վերջին տվյալներով գիտենք, որ նաև մսամթերքի շուկայում մսի ներհոսքն է բավական պակասել, դա էլ կապված նրան հետ, որ նրանք այդ խնդիրը մտածում են ներկրման լուծել, նրանք չեն փորձում տեղում այդ արտադրությունները կազմակերպել, փոխարինել, ասենք, Արցախից եկող ցորենը Հայաստանում արտադրվող ցորենը։ Այսինքն նրանք հեշտ ճանապարհ գտել են, կգտնեն մի հատ մենաշնոր եւ կասեն այդ ցորենը կբերի, միսը կբերի, ինչը արվում է վերջին տարիների ընթացքում։ Մեր տնտեսության խնդիրները մնացել են հիմնականում նույնը, մենաշնորները, որոնք էլ ավելի են ծածկել։ Բայց դրանց մասին չի խոսվում։ Այո, չի խոսվում եւ նրանք շատ լուր կարողանում են ավելացնել իրենց շուկայական ազդեցությունը։ Նույն պաշտոնական վերլուծությամբ, օրինակ, ցորենի շուկայում համար 1 ցորեն ներկրողը Բաղրամյանը, որը կապված է ազգային ժողովի նախկին պատգամավոր Սամվել Ալեքսյանյանի հետ, 55%-ից դարձել է 65% ներկրման ծավալների։ Դա պաշտոնական տվյալ է։ Սա, այո, սա տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն է հաստատում։ Ֆլեշի, CPS-ի ազդեցությունը շուկայում ավելացել է բենզինի դիզելային վառելիքի դեպքում։ Շաքարավազի դեպքում եւս ունենք, ձվի շուկայում եւս խնդիր ունենք։ Բայց Փաշինյանը ի վերջո խորհրդարանի ամբիոնից ասում է, որ տեսեք, մենք վերացրել ենք այդ մոնոպոլիան, ընդհանրապես ներկրման մոնոպոլիաները տարբեր շուղություններով։ Այս կազմակերպությունները իրենց մենաշնոր դիրքը ձեռք են բերել ոչ միայն վարչական ռեսուրսներով, այսինքն չեն թողել այս ապրանքը ներկրեն կամ այս ամբրակի մասով խնդիրներ են առաջացել մյուսների մոտ, այլ արդեն նրանք ունեն բավականին լուրջ շուկայական իշխանություն, տնտեսական լծակներ ունեն։ Նրանց է պատկանում մանրածախ առևտրի 80%-ից ավելը, սուպերմարկետների մասին է խոսքը վերաբերում։ Եթե դու օրինակ առաջին անհրաժեշտության ապրանքներ ներկրես կամ արտադրես, դու խնդիր ունես իրացման տեսանկյունից, քանի որ սուպերմարկետների տերերը իրենք գին են թելադրում, իրենք պայման են թելադրում, ուղղակի շուկայից դուրս են թողում։ Մենք պետք է հասկանանք, որ մեր շուկայում, Հայաստանի նմանակապես փոքր շուկայում, նման սուպերմարկետներին պետք է կառավարել, պետք է զսպել, պետությունը լուրջ անելիքներ ունի։ Վերջին շրջանում մի շարք տնտեսվարողներ խոսել էին էկոնոմիկայի նախարարության հետ կամ կոչ էին արել, առաջարկություն էին արել, որ սուպերմարկետները հայրենական ապրանքները ցուցադրեն։ Օրինակ, Բելարուսիայի դեպքում 75%-ը խանութում պետք է լինի հայրենական արտադրանք, հա, Հայաստանի դեպքում ընդհանրենք այդքան հայրենական, այո, Հայաստանի դեպքում նրանք խնդրում են, որ որոշակի ձևով աջակցություն տեղի ունենա հայրենական արտադրողներին, որպեսզի դարակներում հայրենական
ապրանքներ, հայրենական արտադրանքները Երևան, բայց անտեսվեց դա, քանի որ դարձյալ դա համարեցին սխալ մոտեցում, ասում են շուկա է, գնացեք սուպերմարկետի տիրոջը լեզու գտեք, փող տվեք, թող ինքը ձեր ապրանքը տեղադրի։ Բայց նման փորձ կա ամբողջ աշխարհում, Եվրոմիությունում եւս այդ փորձը կա։ Իսկ մենք պետք է հասկանանք, շուկային թողնելով ամեն ինչ մեր երկիրը չի զարգանալու։ Եվ մի կարևոր երևույթ եւս Նիկոլ Փաշինյանի եւ իր կառավարությանը թվում է, որ իրենք եթե կաշառք չեն վերցնում, եթե հայտարարում են այդպես եւ մենք հավատում ենք ընդհանրեն, որ իրենք կաշառք չեն վերցնում, երկիրը ու տնտեսությունը զարգանալու է։ Լավ, փող վերցնող չկա, բայց խնդիր լուծող էլ չկա մեր տնտեսության մեջ։ Տնտեսվարողը, երբ որ սկսում է այս կամ այն բիզնեսը, նրան պետք է թույլտվություններ, լիցենզիաներ, ծառայություններ, այդ փաթեթը չկա։ Եթե այն ժամանակ, չգիտեմ, միջնորդության միջոցով, փողի միջոցով կարողանում են այդ խնդիրները արագ լուծեն, հիմա դա էլ չկա, մյուսն էլ չկա։ Հին համակարգը չկա, նորը չի ստեղծվում եւ հիմա գտնվում է մեր բիզնեսն ու տնտեսությունը քաոսի մեջ։ Բնականաբար այս իրավիճակից կարող ենք դուրս գալ, բայց դրա համար պետք է մարդիկ լինեն, որոնք ստանձնեն պատասխանատվություն։ Ոլորտի պատասխանատու պաշտոնյաներ ուղղակի խուսափում են պատասխանատվություն։ Դուք չեք կարող տեսնել պաշտոնյա, որ իր որոշման համար հիմա եկել բացատրություն է ներկայացնում կամ բանավիճում է որևէ մասնագետի հետ, որ գիտեք, այս որոշումը ճիշտ է եւ չկա նման բան։ Բազմիցս տարբեր հարթակների միջոցով կոչ են արել տարբեր բանավեճերի ասով, կոնկրետ թեմաներ են առաջարկել, նրանք ուղղակի փախտում են պատասխանատվությունից եւ ոչ երնեք այն կառավարությունը, որի տնտեսական բլոկը պատասխանատվություն չի ստանձնում։ Լավ նշեցիք, պետք են մարդիկ, որոնք կստանձնեն պատասխանատվություն, այս մարդիկ ստանձնում են նաև հաղթանակների պատասխանատվությունը, այսպես ասենք, ի վերջո Փաշինյանը այսօր նաև հայոց ցեղասպանության աշխարհում ճանաչման գործընթացում նշեց, որ իրենց անելիքը, իրենց արածը, իրենց արդյունքը աննախադեպ է, փաստորեն ներեցեք, բայց Հայդատի կառույցի, ընդհանուր համաշխարհային կառույցի արած արդյունքը իրեն է վերագրում, այսպես ենք հասկանում։ Հայտի խոսք կա, որ պարտությունը որբ է անտեր, իսկ հաղթանակը ունի բազմաթիվ տերեր։ Բնականաբար գործող կառավարությունը փորձում է իր մասնաբաժինը վերցնի այդ հաղթանակից, կավլիցի ես չեմ փորձի նսեմացնել ընդհանրենք իրենց կատարած աշխատանք, բայց ակնհայտ է, որ այս նպատակը կամ այս ծրագրերը եղել է Հայդատի գրասենյակի հիմնական գործունեության նպատակը, գործառույթները եւ տարիներ շարունակ նրանք աշխատել են, ենթակառուցվածքներ են ստեղծել։ Ավելին, երբեք թրքահաճո հայտարարություններ գրասենյակների կողմից չի արվել ի տարբերության նրանց եւ երբեք չեն միջամտել, չգիտեմ, հայոց ցեղասպանության ճանաչման այս գործընթացում։ Նրանք ակնհայտ է ավելի ուրիշ օրակարգեր են ունեցել, սա տեղի ունեցել ի հեճուկս նրանց, այսինքն նրանք այս գործընթացում շատ փոքր դերակատարում ունեն, եթե չասեմ չունեն։ Եվ այդ թվում նաև Միացյալ Նահանգներում ի վերջո չմոռանանք Հայդատի այնտեղի կառույցը 11-ներ շարունակ աշխատել է։ Մեր երկիրը պետք է այս հաղթանակը նաև իրենը համարի եւ բոլորս պետք է համարենք այս հաղթանակը սեփական, անկախ դրանից, թե այս հաղթանակի համար ով ինչքան ջանք է դրել, ինչքան ժամանակ է դրել։ Եթե հաղթանակը մերն ենք համարում, ուրեմն պետք է նաև այս հաղթանակի արդյունքները էլ ավելի զարգացնենք, իր վերաբերյալ։ Հաջորդ քայլը լինելու է բնականաբար ցեղասպանության զոհերի եւ նրա ժառանգների գույքի հետ կապված հարցերը։ Այստեղ պետությունը մեծ անելիք ունի։ Եթե իրենք համարում են այս հաղթանակը իրենցը, թող սկսեն կոնկրետ քայլեր, իրավական փաթեթ, աջակցություն եւ այս ուղությամբ եւս կոնկրետ քայլեր արվեն, ոչ թե ուղղակի շնորհակալություն, պոպուլիստական մի քանի հայտարարություն եւ այլն։ Լավագույն միջոցը, որը կամրագրի իրենց մասնակցությունը, հենց այս արդյունքի զարգացումն է։ Կարծում եմ պետությունը ունի այդ ռեսուրսը։ Մենք պետք է անենք, մենք է մեր մասով կարող ենք մասնակցել այս գործընթացին։ Շնորհակալ եմ։ Սուրեն, զրուցեցի Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու Սուրեն Պարսյանի հետ։